Երևանի ժամանակով զրուցաշարն է Factor TV-ի եթերում։ Բարև ձեզ, այսօր իմ հյուրը կինոսցենարիստ, արձակագիր Վահրամ Մարտիրոսյանն է։ Բարև ձեզ, պարոն Մարտիրոսյան, շնորհակալ եմ, որ ընդունեցիք մեր հրավերը։ Պարոն Մարտիրոսյան, Նիկոլ Փաշինյանը իր վարչապետ ընտրվելու 100 օրվա արթիվ օգոստոսի 17-ին հրավիրում է հանրահավաքի։ Փաստորեն 100 օրը շուտով լրանում է։ Այս ընթացքի վերաբերյալ ինչ տեսակետ ունեք, նոր կառավարության գործելավոճի վերաբերյալ, ինչ ոգևորիչ և ինչ մտահոգող երևույթներ եք նկատում։ Ինչքան որ կարողացել եմ հետևել գործընթացներին և վերլուծել, Նիկոլ Փաշինյանը հավատարիմ է մնում իր խոստումներին, գլխավոր կարգախոսը եղել է հակակոռուպցիոն պայքարը և արդարություն հաստատելը, երկու ոլորտում էլ մեծ առաջընթաց կա, ամեն օր տեսել ենք տեղաշարժեր, ամեն օր տեսել ենք քայլեր, և շատ լավ է, որ հենց հանրահավաք է հայտարարել։ Ես կարծում եմ, որ շատ ճիշտ ձև է ընտրված շփվելու այն մարդկանց հետ, ովքեր որ Նիկոլ Փաշինյանին մայիսին պատվիրակեցին գնալ կառավարություն և իրականացնելու երկրում այն փոփոխությունները, որոնց կարիքը զգացվում էր, սուր կարիքը զգացվում էր երկու տասնամյակից ավելի։ Սա լինել և նաև շատ կարևոր է, որ այդ շփումը նույնիսկ լայվերը, որոնք որ մեր առօրյայում դարձել են սովորական, այնուամենայնիվ դրանք էկրանի մյուս կողմից շփում են, իսկ սա իսկական ամենակենդանի շփումն է, առանց պատերի, առանց միջանկյալ պաշտոնյաների, չգիտեմ, թիկնապահների և այլն և այլն։ Վերջերս Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարը Սերգեյ Լավրովը հայտարարությամբ հանդես եկավ և սկսեմ մեջ բերել։ Նա նշել է, որ իրադարձությունները Հայաստանում զարգանում են նոր իշխանությունների խոստումներին հակառակ, և նա խոսելով Հայաստանի նախկին նախագահ Ռոբերտ Քոչյանի կալանավորման մասին հայտարել է, որ Հայաստանի իշխանությունների քայլերը հակասում են ավելի վաղ արված այն պնդումներին, թե Թավշյա հեղափոխությունից հետո նախկին իշխանությունների հանդեպ հետապնդումներ չեն լինելու։ Ինչ կասեք այս առնչությամբ։ Ես կուզենայի, որ այդ մեջբերումը լիներ բառացի, եթե այդպիսի խոստումներ տրվել են։ Ես կարծում եմ, որ այդ հայտնի բառը, որ վենդետա չի լինելու, պետք է մենք հիշենք այդ բառը, որ վրեժխնդրության գործողություններ չեն լինելու։ Այսինքն, ես ինքս էլ այս տարիների ընթացքում, ասենք, տարբեր, չասեմ, հալածանքների եմ ենթարկվել, բայց ենթարկվել եմ սահմանափակումների, երկու հաղորդաշար են փակել, որոնք որ ես վարում էի, այդ հաղորդաշարները ամեն մեկը կարող էին մի քանի տարվա կյանք ունենալ և իրենց նպաստը բերել այնպես, ինչպես որ ես կպատկերացնեի մեր հանրությանը, քաղաքացիական մթնոլորտի զարգացմանը և այլն և այլն։ Բայց ես ինքս էլ, երբ որ այսօր ինչ-որ մի բան քննադատում եմ, ես աշխատում եմ վեր կանգնել այդ բաներից, որ ասենք, ով է ինձ վատություն արել, և ես այսօր իրենց պախարակեմ այն ատելության, այն ալիքի, ուրեմն, ներքո, որը որ այս պահին կա, այդ արտահայտված ձևով, խիստ արտահայտված ձևով։ Այսինքն, ես վրեժխնդրություն չեմ տեսնում, իսկ եթե Հայաստանում գործողությունները զարգանում են ոչ այնպես, ինչպես որ Ռուսաստանում են դրանք զարգանում, այդտեղ արդեն ես պարոն Լավրովին չեմ կարող եմ միայն կարեկցել, որովհետև Ռուսաստանում տեղի ունեցող գործընթացները ցավոք սրտի հույս չեն ներշնչում, որ այնտեղ կլինեն դրական փոփոխություններ դեպի ժողովրդավարություն, դեպի խոսքի ազատություն, դեպի արդարություն, որովհետև նույնիսկ Սերժ Սարգսյանի ժամանակ Հայաստանը ավելի ժողովրդավար և խոսքի ազատության տեսանկյունից ավելի լավ դիրքերում գտնվող երկիր է եղել։ Եվ դա միայն իմ խոսքերը չեն, դա նաև միջազգային կազմակերպությունների կողմից փաստված իրողություններ են։ Եվ ավելացնեմ, որ ես կուզենայի, որ Ռուսաստանի արտգործնախարարը չաներ այնպիսի արտահայտություններ, որոնց տոնը նման է ուրիշ երկրի ներքին գործերին միջամտելու։ Պարոն Մարտիրոսյան, ի դեպ Ռոբերտ Քոչյանի խափանման միջոցը փոխելու վերաբերյալ ստորագրահավաքին արդեն 40-ից ավել պատգամավոր է միացել, ինչ կասեք այս առնչությամբ։ Թող միանան այդ ստորագրահավաքին, ես
ուղակի կուզենա իմանալ, թե այդ մարդիկ որտեղ էին, երբ որ 2008 թվականին տասնյակ և հարյուրավոր ազնվագույն մարդիկ նետվեցին բանտ, ասենք Կարապետ Ռուբինյանը, քաղաքական գործիչ, Նիկոլ Փաշինյանը և Ալեքսանդր Արզումանյանը, ես էլի տասնյակ մարդկանց անուններ կարելի է թվել, որոնց վրա որը բից չի եղել, կոռուպցիայի, չգիտեմ, փողերի լվացման, կլանային գործունեության, այլ և այլ հանցագործությունների, որտեղ էին իրենք, մի անգամ բողոքի ձայն հանել են, երբ որ են տղան ատրճանակից օդ կրակեց, որովհետև ամբողջ ժողովրդի ատելությունը այն աստիճանի էր հասած, որ իրենք բոլորը կուզեին, որ իսկական զենքից կրակեին այդ իշխանության վրա, դա մարդկանց զգացումներն էին դրանք իմ պատկերացմամբ այդ օրերին, եւ այդ տղային դատապարտեցին 9 տարվա ազատազրկման, որտեղ էին այդ պատգամավորները, որ ասեին խիղճ ունեցեք, լավ կրակել է, չի կարելի, բայց եկեք մի տարի, երկու տարի պայմանական, այսպիսի մի բան, որովհետև ոչ դատված է, ոչ հանցագործ է, ոչ մեր նման կոռուպցիոներ է, ոչ մեր նման հղպացած է, որ այս ամբողջ ժողովուրդը աղքատության մեջ մենք միլիոնավոր դոլարներ արժեցող հարսանիքներ անենք մեր զավակների համար, միլիոնավոր դոլարներ արժեցող տաճարներ կառուցենք մեզ համար, այդ տաճարներում ապրենք, հա, այդ ժամանակ որտեղ էին, երբ որ Շանթ Հարությունյանին և իր ընկերներին համար սահմանում էին այդ պատժամիջոցները, չէ, մեր ոստիկանի մի մատիկը ավելի թանկ է, քան դուք բոլորդ, ոչ, մեր քաղաքացու մի մազն է ավելի թանկ, քան դուք բոլորդ, այդ 40 պատգամավորներդ, քան այդ ամբողջ իշխանության մաս կազմող մարդիկ, որոնք որ սպասարկել են իրենց սպասարկման, ուրեմն վարձը ստացել են անմիջապես, նախորոք կամ արտոնություն ստանալով, որ հետո գնան և ժողովրդին մաշկահան անեն, այ այդպիսի մասշտաբներ են, այդպիսի ծավալներ են, այն կոռուպցիայի ծավալները, որ մենք այսօր տեսնում ենք, որ մի մարզում Ստեփանավանում, ասենք, սոցիալական ծառայության պետի մակարդակը մի միլիոն դոլար է, հիմա համեմատեք 40,000 դրամ ստացող թոշակառուի հետ, որը որ դեղեր պետք է առնի, կամ էլ չեմ ասում, որ մի ինչ-որ լուրջ հիվանդություններ ունի և դրանք պետք է բուժի, կամ որ ձմեռը ջերուցման փող պետք է տա, այդ մարդու տեսակը, որ այդ պայմաններում նույնիսկ հոսանքը գողանում էին, գազը իրենց համար անվճար էր, ասենք այդ միլիարդները տակները դրած, այդ մարդու տեսակը Հայաստանից պետք է վերանա, կամ իրենք այնքան խորը պետք է ապաշխարեն, որ զգաս ասես, որ իրենց պատիժները այո արժի, որ մի քիչ մեղմ լինել, կամ իրենք պետք է հասարակությունից անջատված լինել, բայց ոչ այդ ազգային ժողովի ցանկապատերով, ոչ թե թիկնապահներով, այլ ճաղերով։ Նիկոլ Փաշինյանը ընդհատակում գտնվելու տարիներին գրեց երկրի հակառակ կողմը, Ռոբերտ Քոչյանը գիրք է հեղինակել, որտեղ անդրադառնում է նաև մարտի 1-ի իրադարձությունները, ինչպես է գնահատում այս միտումը, երբ քաղաքական գործիչը գրում է և այն էլ շատ կարևոր թեմաների շուրջ։ Նիկոլի Պարագան մի փոքր այլ է, ինչ վերաբերում է Քոչարյանին, ես… Կգնեք նրա գիրքը, եթե վաճառքում լինի։ Հա, չեմ ափսոսա, կգնեմ, և հենց նրա համար, որ ինքը այդ գիրքը գրելով հերքել է այն բանը, որ այսօր գիրք կարդալու ժամանակ չէ, այդպիսի մի արտահայտություն էր չէ արել, այսինքն հենց դրանով, մյուսը, որ ճիշտ ասած ես հույս ունեի, որ այդ գիրք գրելու գործընթացը իր վրա բարերար ազդեցություն ունեցած կլինի, նաև կարդալու ուղված, և այո, և կարդալու ուղված, որովհետև ես ինքս որ գրում եմ, ահռելի հետազոտություններ են լինում միշտ ցանկացած թեմայով գրքի հետ կապված, այսպես կոչված research, բայց դա այդ ինքդ քեզ հետ մենակ մնալու մի շրջան է, երբ որ անկախ նրանից դու ինչ ես գրում, անպայման դու անդրադառնում ես քո անցյալին, դու քո անցյալի հետ առերես քո սկզբին, դու դառնում ես մի ճգնավոր, որը ապաշխարության ժամեր պետք է անցկացնի։ Երբ որ Քոչարյանը իր հարցազրույցում
հայտնի, խոսում էր մարտի 1-ի իրադարձությունների մասին, ուրեմն ինչ էր ասում, ասում էր, որ մենք բոլորս հետևում էինք, մենք հետ անպայման նայում էինք, որ այնտեղ հանգարց պայթուցիկներ չլինի, որ եթե մարտիկ մահանան, այդ բոլորը գցելու են մեզ վրա։ Ուրեմն 4-5 անգամ դա իշխանությանն էին մեղադրելու։ Խնդիրը դա էր, այսինքն։ Այո, 3-4 անգամ ինքը դա կրկնեց, եթե դա մի անգամ լիներ, ես կասեմ, որ լեզվից թռավ, 3-4 անգամ կրկնեց մարդը, որը 10 տարի Հայաստանի Հանրապետության նախագահի պատասխանատվությունն է կրել պաշտոնի, նրա մտքով չի անցել, որ քաղաքացու մասին պետք մտածի, չի, որ այնպես անեն, քաղաքացիներ չտուժեն, չէ, մեղքը մեր վրա կգցեն, այսինքն ես համարում եմ, որ այդ 2.5 տարին, որ ինքը այդ գիրքը գրել է, իզուր է անցել, այն իմաստով, որ չի արել այդ համապատասխան եզրակացություններ, եթե իհարկե դրանից առաջ ավելի սարսափելի մտքեր չի ունեցել, ասենք, որ հիմա եկել հասել է նրան, որ հա դեպքեր չպատահեին, որ մեզ չմեղադրեին, այդ իմաստով ես կուզեմ, որ 3-4 գիրք գրի, որովհետև շատ կարևոր է, որպեսզի մենք մեր առարկների հետ առերեսվենք։ Շնորհակալ եմ, պարոն Մարտիրոսյան, որ եկաք մեզ հյուր։ Շնորհակալություն հրավիրելու համար։ Իսկ ես հիշեցնեմ, որ Երևանի ժամանակով զրուցահաշարն էր Ֆակտոր TV-ի եթերում, կհանդիպենք։